Happy New Year, Happy New Year, TikToker-ների հետ ման ենք գալիս։ Բարև բոլորին, այսօր գնում ենք Հայաստան-Հունգարիա հանդիպումը դիտելու ու իմ հետ այսօր Ալենը, Սյուզին եւ Արմինեն։ Արմինեն այսօր առաջի խաղն ա լինելու Հայաստանի ԱՎԿ-նի դիտելու մարզադաշտից։ Ալենը, Սյուզին նայել են, իրար հետ ենք դաժե նայել։ Ու այսօր սպասում ենք հաղթանակի, մենակ Ալենն է, որ Հունգարիա է ձգում։ Հեն, արա։ Չգիտես կի Ալենը Հունգարիա է ձգում։ В общем, այսօր մեզ հաղթանակ ենք ձգում։ Մի քիչ լուսավորությունը ստեղ լավ չի, հազար անգամ կներեք, էդի մենք մեղավոր չենք այս լուսավորության համար։ В общем, հիմա ման գնանք միտեղ հաց ուտելու ու սա մի հատ ցենց հատված կդնեմ, թե ինչ են կերե, ինչ չեն կերե, մի հատ սիրուն cute նկարել կդնենք ու գնանք խաղը նայելու։ Ճամփին ինչ էլ անենք, չանենք, էլի կնկարեմ, որպեսզի դուք տեսնեք ինչ ենք մենք անելու։ Առաջ հայեր։ Այո։ Vamos, գնացինք հաղթանակի հետևից։ Այսօր ինչ հաշիվ ես կանխատեսում, Սյուզի։ 4-2։ 4-2, օգուտն ես։ Չէ, չեմ, այդի չեմ ասում։ Վերջին անգամ չասաց 5-0 կրվանք, արա հույս ունեմ, ես 4-2-ը ճիշտ ես ասում։ Պետք է ստավկա անենք այդ վաղտ։ Պատկերացնում ես ինչքան կկրեի։ Հավելի։ Բարև ձեզ, 2-2 հօգուտ Հունգարիայի։ 2-2 հօգուտ Հունգարիայի, շատ լավ է։ Արմինե, դու ինչ կասես, հաշիվ։ 2-1 օգուտ Հայաստանի։ Օգուտ Հայաստանի, ապրեք։ В общем, հավատում ենք ամենայն հավանականությամբ, որ Հայաստանը հաղթելու է։ Սյուզին էլ հույս ունեմ իր 4-2 Հայաստանի օգտին է ասե։ Երկու գոլը հավատում ենք, բայց ում կողմից չգիտեմ։ Օգուտ մեզ։ Արմինեն էլ է վրոձի օպտիմիստ Ռեալի Հայաստանի հավաքականի ֆանատ, բայց վերջը սովորցրիր էլի, արա։ Չեմ երգել, արդեն նեղացա։ Նոր երգում։ Ասում եմ զապիսը չի, հետո քեզ երգում։ Happy New Year, Happy New Year։ Դու էլ բարևի։ Որ անգանք մոտոյի տակ։ Անգանք Yandex-ի տակ։ Ջղայնացել, Սյուզ։ Ինչի՞ց ես ջղայնացել։ Որ նեղ տարածքով թև-թև ընկած անցնում են, չեն ֆայմում, որ կարելի է այդ մի մասը ուղղակի իրար ձեռը բաց թողել։ Զրո ֆայմ, զրո լոկ գնաք, նայեք, ես ինքս κι ձեռ չենք բռնում իրար։ Պցրեց։ Զարմանում եմ, էդ ինչ լոգիկա է, որ դուք դրանով մտածում եք։ Արմինը հիմա ճիշտը ասա։ Դու եկել ես հավաքականի խաղը նայես, թե Ստյոպայի։ Հաստատ։ Այո։ Հավաքական։ Всё-таки քան Ստյոպա։ Այո։ Արմինը անարում է, պիտի այսպես պայեմ։ Ինքն է պիտի գլուխը սենց անի։ Մենք հասել ենք արդեն, մի քիչ շուտ ենք հասել, 15 րոպե շուտ ենք հասել, հեսա բացվելու է դռները, ներկա պահի դրությամբ դռները փակ է, սպասում ենք մինչև բացվի։ Շուտ ենք եկել, որպեսզի աղջիկները սիրուն նկարներ անեն, մենք էլ սիրուն նկարներ անենք բնականաբար։ Մեզ մաղթում եմ լավ խաղ, շատ շուտ ենք հասել, որ պրոբկի մեջ չընկնենք։ Մենք բարեհաջող մտանք ներս, նասոսը սունկիս մեջ էի մոռացել, ես ամեն խաղի ժամանակ, ասում միշտ սունկիս մեջ ալճիս նասոս ելնում, որ հանկարծ գնդակ մնդակ թսկի, ասենք չընկնենք աջ ձախ մանգանք 7 ժամ։ Տղեկի մոտ խոսք, հիմա խաղի վաղ Տղեկին հանկարծ պետք գար, ասենք վերցենք, չենք ընկեր, ասենք գցեք, փչենք ընկեր։ Էն էլ ձեռքից վերցրեցի։ Վերցին, ասին ախպեր, դե տարտող, հետո կբեգալ ես։ В общем, մտես բաներ։ Գնանք տեղավորվենք, կհանդիպենք արդեն ստադիոնի մեջից։ Մեր մուտքը մարզադաշտ, լրիվ դատարկ դաշտ։ Very beautiful. Perfection. Ինձ ոնց ֆոտոսեսիա էր այստեղ։ Մենք արդեն հասել ենք, տեղավորվել ենք, մենք շատ շուտ ենք հասել բոլորի հետ համեմատած։ Դա ստադիոնը դատարկ է, մենք մի քանի հատ նկարներ ենք։ Ուզում ենք նկարվենք, ելել են պոպին ասեց, հելեք ստեից ռադնետ քոշեք։ Ստեից ռադել եք, չեն թող այստեղ կայնեք բանում, ասենք պատճառ չկա հենց հիմա անտեղ ասենք չթողեն որ կանգնեք, ասենք вообще իմաստ չկա մեզ ինտեղ արգել են կայնենք։ Չի միտքը չեմ հասկանում։ Ոչ, մենք հեսա գնանք կնկարվենք։ Մենք հեսա ձյաձենից մի քիչ զբաղված ենք, եթե արտիստ կօգնենք կնկարվենք։ Հունգարիա երկրպագուները մի քիչ ավելի շուտ են ասել, բայց բոլորը չեն եկել, որտեվ ավելի շատ են վրոձի իրանք։ Հիմա հեսա կհասկանանք նաև մեր երկրպագուները ուր են ձայներից, միանգամից ստադիոնի դրսից կզգացվի, որ իրանք գալիս են։ Մենք 2 ժամ շուտ ենք եկել, դրա համար հիմա մարդ չկա։ Դատարկ նստել ենք, որպեսզի նկարվենք և այլն։ Հայ ֆուտբոլիստները դուրս եկան մարզման, ջերմ, ջերմ վերաբերմունք Հունգարիայի երկրպագուներին։ Շատ ուժեղ են երկրպագուները։ Հունգարիա երկրպագուները շատ ուժեղ երկրպագուներ են, անկեղծ ասած, շատ ուժեղ են բա երկրպագու։ Քիչ է։ Էս էլ հունգարացիները։ Այստեղ տեսնում ենք Սոբոսլային իր գեղեցիկ վարսերով, հիմա նա կարագան է, բայց ամենաբառադին ինքն է։ Չի էլ վազում, սկիլը վիճակը նայ։ Երկար մազերով, հա։ Հեն այս է։ Այս տենում։ Այ, բայց յոգում ես որ մեկը։ Ա, բայց ես ով եմ լինում։ Այս է Սյուզի, բասի, այս վերջին ամենը։ Ռոնալդուի երկրպագուն է, իր իդոլը Քրիշտիանո Ռոնալդուն է, ինչը որ շատ հաճելի է եւ ինքնստիկյան մենք չենք կարող նրան չսիրել։ Առանց Էդգար Գրիգորյանի նկարելու չենք հեռանում։ Number 10 and the captain, Dominic Szoboszlai. Yeah! Համար 11, Սիրում եմ արա։ Միլոս Կերկես։ Միլոս Կերկեսը Լիվերպուլի խաղացող։ Հայաստանի ազգային հավաքական։ Yeah! Armenian national team. Գայրատ գինը։ Համար 16, number 16. Էլի Ավագյան! Վamos! Համար 2, number 2. Սերգեյ Մուրադյան! Yeah! Համար 3, number 3, Էրիկ Փիլոյան։ Yeah! Համար 5, number 5, Ստյոպա Մկրտչյան։ Yeah! Համար 7, number 7, Էդգար Սևիկյան։ Վamos, Էդո! Համար 8, թիմի ավագ, number 8 and the captain, Էդուարդ Էդուարդ! Էդո! Էդո! Number 10, Ժիրայր Շաղոյան։ Ժիրո, Ժիրո, Ժիրո դե Պաստու։ 13, 13, Կամո Հովհաննիսյան։ Կամո! Լեգենդա, լեգենդ։ 17, Հրանտ Լեոն Ռանո։ Ռանո! 20, 20, Կարեն Մուրադյան, yeah! Եվ 21, 21, Նայիր Տիկնիսյան, yeah! Գլխավոր մարզիչ, coach Եղիշե Մելիքյան։ Yeah! Եղիշե Մելիքյան։ Էս մրցավարը լրիվ գոմիկ ոնց որ լինի նայ։ Եկեք երկրպագուների ֆապի։ Vamos! Հայաստան! Հայ! Հունգարիային հարգում ենք։ Հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Հայրենիք ազատ անճար, որ ապրել ես դարեդար, յուր որդիքը այդ կանչում է, ազատ անկախ Հայաստան, յուր որդիքը այդ կանչում է, ազատ անկախ Հայաստան։ Գնացինք։ 9, 8, 7, 6, 5, 4, Շատ-շատ վտանգավոր հակագրոհեր էին ստորեթում ու մեր պաշտպանից չտեսա կոնկրետ ով էր, բայց փրկեց։ Ալալա, ալալա, տղեկ ջան, կարակ։ Զգացեք ինչ շատ են իրանք ու ինչ ձև են երկրպագում, ընկեր, ես ուղղակի ամեն անգամ խփնվում եմ։ Նայում եմ իրանց ազատ տեղ չկա այն, որ սաղ զբաղված է։ 23-րդ րոպեն է, դեռևս ոչ մի վտանգավոր պահ ոչ մենք ունենք, ոչ իրանք։ Բաց ենք թողում մեր առաջի գնդակը գլխով, բայց հույս ունեմ, որ դուք չենք առաջ կետնեն, որտեղ вообще պահեր չի ունեցել Հունգարիան, ուղղակի սենց ռեսկի խփեցին, չգիտեմ սկի որտեղից եկավ այս գնդակը։ Այս դու ամենայն դեպս տեղով չեմ կարող ասեմ, թե ով էր մեղավոր, ով չէ։ Վերջապես մեր երկրպագուներն էլ ակտիվացան, իրենք շատ ակտիվ են երկրպագում, հույս ունեմ մենք իրանց կծածկենք Ֆաֆի և Red Eagles-ի շնորհիվ։ 2 րոպե մրցավարը ավելացրեց, մենք ոչ մի բան ցույց չենք տալիս, ու Հունգարիայի հավաքականը կառավարում է շատ հեշտությամբ։ Տես մեկու մեջ տես պայտակ, տես մի պահ ուզում են գրոհ ստեղծենք, բայց ոչ մի օգուտ ուղղակի ընկեր, 2 րոպե ավելացրեց է։ Քիչ մնաց սուլելուն։ Առաջի խաղակեսն ավարտված է, ոչինչ ցույց չենք տվել, շատ անհետաքրքիր ֆուտբոլ է ընթանում։ Սյուզին շատ լավ այսօր երկրպագում է աշխուժ, բայց անօգուտ հայերը դեռևս քնած են։ Ինչ անենք, որ քնից ելեն, Արմինե ջան, Ստյոպեն, խի ա քնել Ստյոպը։ Ալեն ջան, Կամոն, ուր ա Կամոն։ Այսպիսի անօգուտ վիճակում ենք հայտնվել, անհուսալի, հույս ունեմ տղեքը հետ կգան։ Մանթո դեմքեր ալը։ Մանթո, մանթո։ Տղաները վերադարձան, հույս ունենք, տեղն է տրամադրությունը և ամեն ինչ լավ է լինելու մեզ համար և ավարտվելու է մեր աթեմի հաղթանակով։ Տղեկ, գոլը։ Գոլը տեյնավ։ Էլելա չես ասի։ Ապրես։ Չկա, չկա, գոնե հեսա Սոբոսլայի շտրաֆից գոլը նայենք։ Էս 2-0 է, նայենք։ Գոլերի մեջ է այս, գոլերի մեջ է։ Ախպեր, ես չեմ ուզում, բայց Սոբոսլայի լավ է խփում։ Հանդիպումն ավարտված է, պարտվում ենք 1-0 հաշվով, լրիվ վարժանի իջնեց, ավելի շատ երևի 0-0-ի խաղեր, մի հատ հիմար գոլ ենք բաց թողել ու ոչ մի բան գրեթե ցույց չենք տվել, ամենավտանգավոր պահը Սպերցյանի պահն էր, որ չգիտեմ, դարպասապահ փրկեց, թե մի քիչ բարձր խփեց, որ ինչ-որ մեկից կպա, որտեղ շատ հեռու ենք, մենք չենք տենում, թե ինչ է լավ, կրկնապատկերը կնայեմ հաստատ, չգիտեմ, հանդիպման լավագույն ֆուտբոլիստ մեր կողմից вообще երևի Սպերցյան պիտի նշեմ, ինչ-որ մեկ եթե նշեմ, Սերոփյանը խիա ամեն խամբ, ես չգիտեմ, սա ամեն ինչ մտավ մի անգամից խաղը լրիվ ակտիվացավ, Հենրի Ավագյանն էր լավ համեմատած ու վատագույն էին գրեթե բոլորը, ուղղակի խաղը մեռած խաղ է, չգիտեմ, Տիկնիզյանը շատ կորուստներ է տալի անիմաստ։ Հաջողություն եմ բոլորիս մաղթում, հույս ունեմ հաջորդ մրցաշարերում ավելի լավ հանդես կգանք ու ցույց կտանք, որ մենք ավելին ենք ընդունակ ու վստահ եմ, որ կանանք ավելին ու ես վստահում եմ մեր մարզիչին ու ֆուտբոլիստներին։ Առաջ հայեր ջան, հաջողություն ձեզ։